Հեյ, հեյ, Դա չէ, հերիք է։ Հիմա երևի մտածում եք ինչի եմ ձեզ բոլորին հավաքել շին հրապարակում։ Այստեղ կառուցվել է Լուիսեր բիզնես կենտրոնը։ Դա որ հիշում ես, որ միշտ երազում էր, որ գործի տեղը ջիմը լինի։ Լինելու է։ Ստից ինչ որ փոքր բան։ Լուրջ, մեծ ջիմ, Խուդավերդյան ջան։ Լավ լուր մեր հաշվապահի համար։ Առաջի շենքն է Հայաստանում, որ ստացել է էներգախնայողության միջազգային Edge Advanced հավաստագիրը։ Հոսանքի համար 56%-ով ավելի քիչ փող ենք տալու։ Մշտական լույս ու ջուր։ Իբր այդ որտեղ չկա։ Հակոբ, գիտեմ դու ինչքան ես սիրում ֆուտբոլ։ Լույսեր բիզնես կենտրոնում լինելու է ֆուտբոլի դաշտ։ Քո գնդակով կգաս, դժվար գնդակ տան։ Խցանումները մեր կյանքը այլևս չեն կրճատի, որովհետև մենք լինելու ենք Լենինգրադյանի տարածքում։ Իրականում արդեն քրքրքորան։ Պատկերացրեք, այս ամբողջ հարկը մեր օֆիսն է, լիֆտը բացվում է, մտնում եք, ամեն ինչ մերն է, ու այստեղ կաֆեներ, ռեստորաններ, մի խոսքով կոմֆորտ։ Բա ինչ իմանանք, որ ժամանակին կավարտեն ու այդ բոլոր խոստացածները կպահպանեն։ Ստոպ, ստոպ, Խուդավերդյանը ճիշտ է։ Լույսեր բիզնես կենտրոնի հարևանությամբ գտնվում է Լույսեր բնակելի թաղամասը, որտեղ ամեն ինչ արդեն ավարտված է, ոչ մի բանի վրա խնայած չի ու կենդանի ապացույցն է, որ ամեն ինչ այստեղ արվելու է ամենաբարձր մակարդակով, Խուդավերդյան։ Yes! Ես միշտ ասում եի, որ պետքա Լույսեր գանք։